Ո՞վ է Հայաստանի արդարադատության նախարարը։ Չգիտեմ։ Սրբուհի Գալյանին գիտեք։ Ինքն է արդարադատության նախարարը։ Ձեր կարծիքով ինչու է այդքան մեծամիտ։ Երևի պաշտոնից է, չգիտեմ։ Չգիտեմ։ Սրբուհի Գալյանին ճանաչում եք։ Ոչ։ Ձեր կարծիքով ինչու է նա այդքան մեծամիտ։ Բայց չգիտեմ, սիրուն ջան, գնա ով գիտի նա։ Ես չեմ կարող ոչ մի բան ասեմ, գաղափար չունեմ։ Չգիտեմ։ Սրբուհի Գալյանին ճանաչում եք։ Չէ։ Ձեր կարծիքով ինչու է այդքան մեծամիտ։ Չգիտեմ։ Սրբուհի Գալյանին ճանաչում եք։ Ո՞ւմ։ Սրբուհի Գալյանին։ Չէ։ Ինքն է արդարադատության նախարարը։ Ձեր կարծիքով ինչու է այդքան բայց ես իրան ոնց նախարար է, հա, չեմ ընդունում։ Որտեւ նախարարը պետք է կյանք տեսած լինի, շատ բան հասկանա։ Նա կարող է շատ լավ մարդ է, բայց Ձեր կարծիքով ինչու է այդքան մեծամիտ Սրբուհի Գալյանը։ Այդքան բան երկլաուզա չեմ անում ես։ Ոй, չգիտեմ, չեմ էլ ուզում իմանալ, Սրբուհի Գալյանին ճանաչում եք։ Զզվում եմ բոլորից կներից։ Չեմ անում։ Սրբուհի Գալյանին ճանաչում եք։ Ոչ։ Ինքն է արդարադատության նախարարը։ Ձեր կարծիքով ինչու է Բայց այդքան կա մեծամիտ։ արդարադատություն։ Կա։ Կա, բայց Կա ձեր կարծիքով։ Իհարկե չկա։ Ինչու եք այդպես կարծում։ Սամվել Կարապետյանի փաստը արդեն վկա, որ չկա արդարադատություն։ Ստեղ ով որ հայրենիքը սիրում է, ուրեմն պետք է գնա պադվալ մտնի։ Հարց գնում մոռացել եմ աղջիկը։ Սրբուհի Գալյան։ Հա, հա։ Ձեր կարծիքով ինչու է այդքան մեծամիտ։ Չհասկացի ինչ։ Մեծամիտ, ինչու է այդքան մեծամիտ։ Որտեւ ապուշ է դրա համար։ Խելոք մարդը տես բաներ չեն անում։ Լրի կամանդն ապուշ մենակ ինքը չեն։ Փաշինյանից բռնած սաղով դուրս եկած։ Քեզ ժողովուրդին ինչ որ դրել։ Այն մարդին դա սատկացնել է պետք։ Չեմ էլ վախում, ապաշխարդացնում եմ։ Թող ինչ ուզում են անեն։ Կինա Գալյան։ Ինչու է այդքան մեծամիտ ձեր կարծիքով։ Ես ճիշտ ասած չգիտեմ, շփում չեմ ունեցել, չեմ կարող ասել, մեծամիտ է թե ոչ, չեմ կարող ասել։ Չգիտեմ։ Գալյանը։ Ինչու է այդքան մեծամիտ ձեր կարծիքով։ Ո՞վ է։ Չգիտեմ ով է, չգիտեմ։